Վարդանյանի որոշման ինչպես եք վերաբերվում, որ խոստացել էր նախընտրական շրջանում, որ ոտք չի դնի ԱԺ, եթե Նիկոլ Փաշինյանը նորից Գիտեք, առաջին հերթին Դաժե չեք լայքել այդ ստատուսը։ Առաջին հերթին ինձ համար, եթե անկեղծ լինեմ, անհասկանալի էր ինչի է այդ ինչի է եղել այդ հայտարարությունը ընդհանրապես, եւ հետո հայտարարությունը ես ուղղակի գնահատում եմ այնպես, որ ավելի շատ պայքարից դուրս գալ, գնալ, փախնել էր համարում մանդատ չվերցնել եւ այդ իսկ պատճառով գնաց այդ քայլին։ Մնացածը ինքը ասել է, ինքը գրել է, Աղվան Վարդանյանը իմ ավագ գործընկերն է, ում հանդեպ ես ունեմ շատ մեծ հարգանք, որովհետեւ նա վաստակել է այդ հարգանքը։ Չէ, բայց այնուամենայնիվ այդ խոստումը, որը չի կատարվել գետնի վրա։ Սա իր տիրույթում է, որի բացատրությունը ինքը տվել է, նորից կրկնեմ, ես շատ կուզեի, որ հենց ի սկզբանե այդ հայտարարությունը չլիներ, որ հետո մնացածը այդ ամբողջ պատմությունը չլիներ։ Ինչևէ, լավ կլիներ, որ այդ ամեն ինչ չլիներ, բայց դա կա, եւ ես ավելի փորձեցի բացատրեմ նաև իմ հասկանալով իր շարժառիթը, ոնց որ խոսքը չպահելու, այսպես ասած։ Քոչարյանը խորհրդարանում ծեծու ջարդ, հայհոյանքներ լինելու են, թե ոչ։ Հույս ունեմ, որ ոչ, բայց տեսնենք ինչպես կգնա։ Հայհոյողներից եք, կկարողանաք այս անգամ ձեզ զսպել։ Հույս ունեմ, որ այո։ Ավելի ճիշտ, հույս ունեմ, որ առիթը չեն տա, որ հայհոյեմ։